Ողջույն, Armenia TV-ի եթերում աշխարհի ամերով ծրագիրն է, ես Լաոսում եմ, բոլորդ զարմանում եք, ինչու է այս պահին մութ։ Իրականում օրը նոր է սկսում, լույսը նոր է բացվում, իսկ ես մի վայրում եմ, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Այսօր ծրագրում Լաոսում ամբողջական աշխատանքային օր եմ ունենալու։ Արևի առաջին շողերի հետ դիմավորելու եմ վանականներին ու անելու եմ ամեն բան մարդկանց երազանքները իրականացնելու համար։ Կենդանիներին խնամող հասարակական կազմակերպության լիիրավ անդամ եմ դառնալու։ Վերջում էլ տեղի ամենահանրահայտ տրանսպորտի միջոցի վարորդն եմ դառնալու։ Բաց չթողնեք, լինելու է շատ հետաքրքիր։ Ես տեղում եմ և ինչպես տեսնում եք, այստեղ հավաքվում են շատ ու շատ մարդիկ, որոնք հատուկ գալիս են այս վայր, ինչու կհասկանանք հենց հիմա միասին։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ողջույն։ Ես կարող եմ այստեղ տեղավորվել։ Այո, իհարկե կարող եք։ Ձեզ համար ենք նախապատրաստել։ Ահա։ Ես տեղավորվեմ այս կողմում, ահա այսպես, այ այսպես, ահա։ Վայրը, որտեղ հիմա գտնվում ենք, շատ կարևոր է յուրաքանչյուր հա տեղացու համար և շատ հետաքրքիր ինձ նման զբոսաշրջիկի համար, բայց ուզում եմ, որպեսզի դուք այսպես ներկայացնեք, որտեղ ենք մենք և ինչու հենց այս ժամին։ Այո, ինչպես արդեն նշեցիք, սա շատ կարևոր վայր է մեզ համար, որովհետև այստեղ իրականացվում է մեզ համար շատ կարևոր մի ծիսակարգ։ Ամեն առավոտ լուսաբացից մի փոքր առաջ, երբ դեռ արևը չի ծագել, բայց այն արդեն կամաց-կամաց նշմարվում է հորիզոնում, մենք հավաքվում ենք փողոցի այս հատվածում, նախապատրաստական մի քանի քայլեր անում ու սպասում վանականների հայտնվելուն։ Նրանք հեռավոր վայրերից են գալիս, ամեն առավոտ այս ժամին անցնում են մեզ մոտով ու կատարում շատ կարևոր առաքելություն։ Նրանց ուղին երկար է ու երբեմն խոչընդոտներով հարուստ, բայց նրանք երբևէ չեն շեղում ճանապարհից, միշտ գալիս են ու հասնում մեզ, որովհետև գիտեն, սպասում ենք։ Մենք էլ մեր հերթին են կարևոր գործառույթ իրականացնում, ովքեր վերցնում են մարդկանց երազանքները, փոխանցում վանականներին, ովքեր այդ երազանքները հասցնում են Բուդդային, սա շատ հետաքրքիր ծիսակարգ է։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ նրանք յուրաքանչյուր օր հենց այս ժամին են անցնում այս փողոցով։ Արևը երբ սկսում է ծագել, նրանք արդեն այստեղ են լինում, մենք պետք է պատրաստ լինենք նրանց դիմավորելուն, քանի որ ինչպես արդեն ասացի, վանականները շատ երկար ճանապար են անցնում, նրանք երբևէ չեն շեղվում նախանշված ժամից, հետևաբար մենք ևս պետք է հավոր պատշաճի ամեն ինչ անենք։ Իսկ տեղացիների այստեղ ամեն առավոտ գալու նպատակը որն է, հա, այիքը բացատրեք, այ եկան հանդիպեցին, ինչ է լինում հետո։ Տեղացիների ամեն առավոտ գալու իմաստն այն է, որ նրանք երազանքներ են փոխանցում մեզ, ամեն մարդունի ցանկություններ ու երազանքներ, ու մենք այստեղ Լաոսում լավ գիտենք, որ ամեն բան իրականանում է բաց հեռապես Բուդդայի ցանկությամբ, հետևաբար շատ կարևոր է Բուդդային հասցնել մարդկանց երազանքները։ Մենք այստեղ հավաքվածներս կապող օղակ ենք վանականների և բնակիչների միջև։ Այդ ասեք, ինչու հենց Բրին, սակայն մինչ այդ ուզում եմ նշել, որ ինչպես տեսնում եք, լույսը ավելի է բացվում և էլեկտրական լույսերը արդեն անջատեցին, իսկ դա նշանակում է րոպեներ հետո նրանք արդեն կհայտնվեն այստեղ։ Ինչու Բրինձ։ Մենք Բրինձ ենք տարիս վանականներին քաղցրեղեն ու նամակը։ Բրինձը մեր ազգային ուտեստն է։ Մենք ամեն ինչի հետ օգտագործում ենք Բրինձ, այսինքն կան բազմաթիվ մշակույթներ, որտեղ սուրբ մթերք է համարվում հացը։ Մեր պարագայում դա Բրինձն է իհարկե։ Հենց այս է պատճառը, որ մենք Բրինձով ենք վարձահատույց լինում վանականների։ Որևէ այլ մթերքի տեսակ այդքան մեծ նշանակություն չունի մեզ համար, որքան Բրինձը, այնպես որ ամեն բան խիստ հասկանալի է։ Այ դուք ասացիք, որ վանականները անցնելու են այս վայրով, ինձ հետաքրքիր է, որտեղից են նրանք գալիս, հա, անցնելու համար դեպի տաճար և քանի կիլոմետր է ամենօր նրանց ճանապարհը։
Նրանք մոտ 10 կիլոմետր կտրում անցնում են ամեն օր։ Այսինքն սկսում են ինչ-որ տեղից, երկար քայլում, գալիս հասնում ես ու հետո նրանք շարունակում են իրենց ճանապարհը։ Սա նրանց առաքելությունն է։ Ուխտագնացության պես մի բան է։ Շատ լավ, սիրելի հեռուստատիտողներ, ես կարծում եմ մի քանի րոպե հետո արդեն առիթ կլինի տեսնելու այդ ամբողջ պրոցեսը, իսկ ես ուզում եմ իմ խորհրդի շնորհակալությունը հայտնել իմ ճանապարհորդությունների անբաժան ընկերոջը American Express Gold Card-ին, որի կարտատերը կարող եք դառնալ նաև դուք դիմելով Aquabank։ Հիշեք, տեղում թե առցանց վճարումները պետք է կատարել միայն American Express Gold Card-ի միջոցով։ Շնորհակալ եմ ձեզ շատ, սպասեմ այն կողմում ու չխանգարեմ ձեզ։ Լույսը կամաց-կամաց սկսեց բացվել ու ողողել Լաոսի փողոցները։ Վարկյանների ընթացքում փողոցը ասես վերափոխվեց։ Այնպես չէ, որ մինչ լույսը բացվել այստեղ խորը լռություն էր կամ էլ դատարկություն, բայց հիմա մարդիկ ավելի արագ սկսեցին դասավորել իրենց խալիները, կեղծ թղթադրամները ու նախապատրաստվել, երբ են գալու վանականները։ Սա բավական տպավորիչ ու հետաքրքիր ծիսակարգ է։ Ես էլ շուտով այս գեղեցիկ ծիսակարգի անմիջական մասնակիցն եմ դառնալու։ Վանականները արդեն գալիս են, մի քանի վարկյանից կլինեն այստեղ։ Ինձանից զախ տեսնում եք, բոլորը արդեն պատրաստ են և մարդիկ, ովքեր երազանք ունեն, այսպիսի փոքրիկ զամբյուղներում տեղադրում են քաղցրեղեն, արհեստական գումար և բրինձ, որպեսզի նվիրեն իհարկե վանականներին, դրանով իսկ հավատալով, որ երազանքը անպայման իրականանալու է։ Դե ես ևս այս կողմում հիմա տեղավորվեմ, ահա այսպես։ Եվ կողքից նայելիս թվում է, թե նրանք իրական չեն։ Երևի ձեզ թվում է, թե ֆիլմի նկարահանման հրապարակում եմ, կամ էլ ինչ-որ ազգային միջոցառման եմ մասնակցում, բայց իրականում սա ավանդույթ է, որին տասնամյակներ շարունակ հավատարիմ են տեղացիները։ Ես մի տեսակ հոգեկան բավարարվածություն եմ զգում, որ հիմա մարդկանց երազանքների իրագործման մասնակիցն եմ դառնում։ Ինչ է պետք անել, ինչպես։ Նախ ահա այստեղ պահեն գլխին հավասար։ Այսպես։ Ահա վերցնում ենք բրինձը, ահա։ Այն այսպիսի գնդիկի վերածում, որ հարմար լինի վանականներին տալը։ Ահա, դե սիրելի հեռուստադիտողներ, ես պատրաստ եմ։ Ատեսեք, յուրաքանչյուր անգամ, երբ դու այսպես բրինձը տեղափոխում ես տարայ մեջ, սկսում ես երազանք պահել, հավատալով, որ երազանքը անպայման կիրականանա։ Իհարկե սա նաև հրաշալի առիթ է այս կանանց համար, որոնք դուք տեսնում եք ինձանից ձախ կողմում, նրանց համար սա աշխատանք է։ Յուրաքանչյուր առավոտ ժամը 6-ին նրանք գալիս են այստեղ, իրենց հետ բերելով բրինձ, արհեստական գումար, քաղցրեղեն, որը եւ վաճառում են բոլոր ցանկացողներին։ Հետաքրքիրն այն է, որ այս կանայք ամեն առավոտ ասես աշխատանքի գան։ Նրանց շարքերում երբեմն տղամարդիկ են լինում, բայց հիմնականում ծիսակարգին կանայք են մասնակցում։ Գալիս են խնամքով կարկեն բերում միջավայրը, պատրաստում բոլոր այն պարագաները, որ սկսեն հասարակ մարդկանց երազանքներով փաթեթները փոխանցել վանականներին։ Ահա եւ վերջ, հա, ամբողջ պրոցեսը տեղի ունեցավ, որը տևեց մոտ 10 րոպե, սակայն ես գիտեմ շատ հաճախ ավելի շատ վանականներ են գալիս, նույնիսկ 300-400 անց, ու այս պրոցեսը իհարկե ավելի երկար է տևում։ Այո, իրավացիք, այսօր տևեց 10 րոպե, բայց լինում է, որ ավելի մեծ թվով վանականներ են գալիս ու անցնում։ Հիմա, քանի որ այսօրվա ծիսակարգը ավարտեցինք, պետք է ամեն բան դասավորենք։ Փակում ենք բրինձը, որ այն չփոշոտի։ Ահա։ Հանում ենք շարֆը։
Aha. Պետք է ծալել։ Ահա այսքանը։ Մենք պատվով կատարեցինք մեր այսօրվա գործը։ Ահա։ Դե, սիրելի հեռուստատիտողներ, ես կարողացա հայտնվել այստեղ, նկարանել այն ամենը, ինչ իհարկե տարիներ ու դարեր շարունակ այստեղ Լաոսում կրկնվում է։ Վաղ առավոտյան այս ժամին այստեղ նորից կհայտնվեն մարդիկ ու կսպասեն վանականներին։ Իսկ ես շարունակեմ իմ ծանոթությունը Լաոսի հետ, օրը նոր է սկսում, իսկ դա նշանակում է շատ հետաքրքիր վայրեր դեռ ունեմ այցելելու։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, այստեղ Լաոսում կարող ես հաճախ հանդիպել, երբ եվրոպացիները գալիս են ու որևէ մի բիզնես են ստեղծում, որը իր հրաշալի աշխատում է։ Հենց նման վայրերից մեկում էլ հիմա գտնվում են։ Հալո, Ռեյչել։ Ողջույն, Վարդան։ Շնորհակալ եմ շատ այս րոպեների համար։ Մենք բացատրենք, որտեղ ենք, որտեվ ինձ այսօր առավոտյան զբոսավարը ասաց, որ անպայման քեզ պետք է այցելել վայր, որը շատ հետաքրքիր է։ Այո, շատ ճիշտ է ասել ձեր զբոսավարը, որովհետև սա իսկապես կարևոր մի վայր է, որը բացառապես սոցիալական հիմքեր ունի, բայց և մեծ նշանակություն։ Ամեն բնի սկզբանը սկսել է Գոմեշներից, բայց հիմա այստեղ ինչ տեսակի կենդանի ասես ունենք։ Իրականում մենք ֆերմերին օգնող ու աջակցող կենտրոն ենք։ Մենք անում ենք այն, ինչ հասարակ ֆերմերը չի կարող անել սուղ հնարավորությունների և միջոցների դեպքում, ինչպես նաև համապատասխան գիտելիք չունենալու պատճառով։ Իրականում այս մտահղացումը իմ ու գործընկերոջս մոտ սկսվեց շատ անձնական պատճառով։ Կարելի է ասել, մենք միջին տարիքի ճգնաժամ էինք ապրում, ու մեզ հարկավոր էր որևէ գործունեություն սահմանել, որը կշեղեր մեզ անձնական խնդիրներից։ Ավելի լավ բան, քան կենդանիների հետ ամենօրյա շփումն է, չկարողացանք մտածել։ Հավատացեք, դա մեզ փրկեց։ Մենք հանդիպել ենք Սինգապուրում։ Իրականում երկուսը մի զրույցի ժամանակ հասկացանք, որ մեկս մյուսի համար փրկության օղակ կարող ենք դառնալ։ Շատ ընկերացանք ու այդպես էլ եղավ։ Նա կորցրել էր աշխատանքը, ես անձնական հարաբերություններում բարձ շրջան էի անցնում։ Մենք ասես փրկեցինք իրար։ Նա մի անմիջական զրույցի ժամանակ ասաց. «Արի գնանք Լաոս ու այնտեղ կասարան հիմնադրենք»։ Մենք սկզբում կատակեցինք, բազմաթիվ ծիծաղաշարժ պատմություններ հորինեցինք այս մասին, բայց վերջում էլ ինչպես կարող եք հիմա համոզվել, եկանք ու հիմնեցինք այս կացարանը։ Երեք տեսնում եմ տարածքը բավական մեծ է և ուզում եմ բոլոր վայրերում հայտնվենք, նկարանենք ու ներկայացնենք հեռուստադիտողներին։ Իհարկե, քանի որ արդեն այստեղ ենք։ Նախ ասեմ, որ մենք դասընթացներ ենք կազմակերպում ֆերմերների համար, ու նրանց սովորեցնում ենք, թե ինչպես աշխատել այս ոլորտում ու խնամել կենդանիներին։ Գյուղատնտեսությունը բազմաթիվ գաղտնիքներ ունի։ Մենք արդեն տիրապետում ենք դրանց մեծամասնությանը ու ցանկանում ենք մեր գիտելիքները փոխանցել սկսնակներին։ Եթե նկատեցիք, հենց այս պահին ու արդեն տևական ժամանակ է կանգնած ենք խոզերի վանդակի մոտ, բայց բացարձակ հոտ չկա։ Սովորաբար խոզերից բավականին տհաճ հոտ է գալիս, պատճառը նրանց սխալ խնամելու և նրանց համար կեցության սխալ պայմաններ ստեղծելու մեջ է։ Մենք գտերենք խոզերին բազմացնելու համար լավագույն պայմանները։ Գաղտնիքը 4 խոտի այս տեսակն է, այն չի կլանում գարշահոտը։ Մաքուր օդի մեջ արագ կորցնում է վատ բույրը ու խնդրը։ Խոզերը, որ ապրում են դրա մեջ, իրենց վրա այլևս չեն կրում տհաճ հոտի հետքերը։ Ինչն է հետաքրքիր, որ այստեղ, այս վայրում կա նաև փոքրիկ սրճարան, որտեղ էլ այցելուները կարող են կանգ առնել, հանգստանալ, համեղ ուտել կամ սուրճ վայելել։ Դե, եթե ես եմ այստեղ, ուրեմն պետք է վայելեմ հայկական սուրճ, իսկ դա նշանակում է լավագույնը, Royal Armenia-ի Time Offer։ Խնդրեմ, հիմա եկանք նապաստակների ու ճագարների մոտ։ Ահա։ Հատկապես սրանց առանձնացրել են, քանի որ բոլորը պատրաստվում են ձագեր ունենալ։ Չգիտեմ, որքանով է տեղեկացված կենդանական աշխարից, բայց նապաստակները կարողանում են 2 անգամ իրար հետևից ձագեր ունենալ։ Նրանց սեղյության շրջանը տևում է 6 ամիս, այսինքն նրանք հղիանում են, ունենում են ձագեր, որից անմիջապես հետո կարող են էլի հղիանալ։ Նապաստակները ևս բիզնեսի շատ ձեռնտու տարբերակ են։ Իհարկե, նրանք շատ ավելի էժան են գնահատվում շուկայում, դե որովհետև ավելի փոքր կենդանիներ են, բայց միևնույն ժամանակ
այնքան արագ են բազմանում ու այնքան շատ սերուն տալիս, որ հաճախ նապաստակ բազմացնեն ավելի ձեռնտու է լինում, քան գոմեշը։ Մեզ կենդանիների հետ խնդիրներն ավելի շատ են։ Բոլոր սկսնակները նա խնդրում են նապաստակ բազմացնելուց սկսել։ Մենք էլ ենք նրանց դա խորհուրդ տալիս։ Ասացեք, ինձ խնդրում եմ հիմնական զբոսաշրջիկներն են վստահ եմ այցելում այս վայր, որ երկրներից։ Աշխարի բոլոր երկրներից էլ ունենք եկվորներ։ Այս սեզոնին շատ են ֆրանսիացիներ ու գերմանացիներ։ Չգիտեմ, թե այս վիճակագրությունն ինչով է պայմանավորված, բայց այդպես է։ Մեզ հաճելի է նրանց հետ շփվելը։ Դե իհարկե, վայրը հետաքրքիր է եւ կարծում եմ սա շատ լավ առիթ է երեխաների հետ այստեղ Լաոսում հանգստի դեպքում այցելել այս վայր, որովհետեւ երեխաներին եւս կլինի շատ հետաքրքիր։ Նույնիսկ ուշադրություն չեն դարձնում մեզ վրա։ Խնդրեմ, գոջիներին տեսանք, հիմա տես նրանց մայրիկներին։ Հսկա խոզերը ոնց են փորվել ու վայելում արևը։ Սրանք ի դեպ հղի խոզեր են, ինչպես տեսնում ես։ Չաղլիկ են, դժվար է շարժվում, գրեթե չեն քայլում։ Նախնդրում են այսպես փրված արևի տակ մնալ եւ վայելել կյանքը։ Վտանգավոր չի։ Եթե կուզես, կարող ես շոյել։ Կասեք, քանի տարի է արդեն այստեղ Լաոսում եք բնակվում, դե վստահ եմ արդեն նույնիսկ այս երկրի քաղաքացի եք։ Ես իհարկե դեռևս ունեմ իմ ամերիկյան անձնագիրը։ Ես այնտեղի քաղաքացի եմ, բայց դե այստեղ օրինական կարգով եմ ապրում ու աշխատում։ Հրաժարվել անձնագրից չեմ ուզում, իմաց չունի, բայց այստեղից հեռանալ էլ չեմ պատրաստվում, որովհետև ինձ դուր է գալիս կյանքս ու գործս։ Ի դեպ, տես թե ով է գալիս։ Հուվերն է, եկել է մեզ ողջունի։ Շատ երևում է, որ դուք կենդանիներին իսկապես շատ սիրում եք եւ երևի թե դա է առիթ դարձել, որպեսզի նման վայր ստեղծեք։ Շատ եմ սիրում։ Կենդանիները բարի են, կարեկցող, հանգստացող ու երջանկության բազմաթիվ ակնթարթներ են բարգևում ես։ Ես սիրում եմ նրանց հետ անցկացնել օրս։ Ի դեպ, նրանք շատ բարի են ու մաքուր, ինչպես արդեն նկատեցիր։ Իսկ նման վայր, երբ որոշեցիք բացել, հա, այստեղ Լաոսում, ինձ հետաքրքիր է պետությունից որևէ օգնություն եղավ, թե ոչ։ Հիմա մի փոքր էքսկուրս կատարենք դեպի այն ժամանակները, երբ սկսեցինք այս գործընթացը։ Լաոս տեղափոխվել են 2015 թվականին։ Բնականաբար այդ շրջանում ծրագիրը ուղղակի սաղմային փուլում էր։ Փորձում էին կողմուդեն փաստերը համադրել ու հասկանալ, թե որքանով է մեր ծրագիրը իրագործելի։ Հետո 6 շաբաթյա փորձաշրջան սկսեցինք ու հասկացանք, որ եթե շատ ցանկանան գործը գլուխ կբերենք։ Արդեն 2016 թվականին տարածք գտանք ու սկսեցինք մեր կացարանի հատվածները կառուցել։ 2017 թվականին, երբ մեր մասի խոսակցությունները ու տեղեկությունները սկսեցին տարածվել, կառավարությունը հետաքրքրվեց այս վայրով։ Եկավ ու սկսեց ուսումնասիրել ու անկեղծ ասած, սկզբում այդքան էլ լավ չէին տրամադրված մեր հանդեպ։ Նայր սրան, եկերը որ շոյես իրեն, այսպիսին են կենդանիները։ Նրանք իրենց սիրել են տարիս, հենց տեսնում են, որ անուշադրության են մատնվել։ Հիմա պատմեմ տեղական գոմեշի այս տեսակի մասին։ Նրանք շատ մեծ տարածում ունեն այս կողմերում, 250-ից 450 կիլոգրամ է կշռում։ Շատ մսատու է, բացի դա նրա կաշին շատ որակյալ է։ Եթե իհարկե խնամում եւ բազմացնում ես այնպես, ինչպես որ հարգն է, այլ ոչ թե թողնում ես բախտի կմահաճյուքի։ Այստեղի ֆերմերները վերջին 30 տարիներին այս տեսակը չէին բազմացնում, քանի որ դրանք նախ հատուկ տեսակի գերի կարիք ունեն, հետո մեծ խնամք են պահանջում, ու քանի որ մարդիկ չգիտեն, թե ինչպես հոգ տանել կենդանների մասին, դրանք կամ հիվանդանում, կամ սատկում են, կամ է չափազանց թանկ էին նստում մարդկանց վրա, ու նրանք հրաժարվում էին բազմացնել սրան։ Այն բանից հետո, երբ մենք հիմնեցինք այս կացարան ու սկսեցինք կիսվել մեր գիտելիքներով, պատկերը միանգամից փոխվեց։ Մարդիկ սովորեցին դեռ ձագուկ տարիքից ճիշտ խնամել այս կենդանիներին։ Արդյունքում, երբ դրանք մեծանում են, ապահովում են եկամտի մեծ հոսք։ Նրանց վաճառում են այսպես ամբողջական կամ որպես մսամթերք ու կաշի։ Հասկանում եմ, որ մի քիչ դաժան է հնչում ասածս, բայց պետք է գիտակցել, որ դա բնության սովորական շղթան է։ Կենդանիները օգտագործվում են մարդու կողմից որպես տրանսպորտ կամ գյուղատնտեսական աշխատանքներում անհրաժեշտ երևույթ, դե կամ էլ որպես մսամթերք ու կաշի։ Սա բնականոն ընթացք է, որից խոշել չարժե։
Շատ ավելի կարևոր է, գյուղատնտեսությունը մասնավորապես անասնապահությունը այնպես զարգացնել, որ ոչ թե անիմաստ սատկեն կենդանիներն ու բեր դառնան մարդու և բնության համար, այլ ըստ նշանակության օգտագործվեն։ Հիմա արդեն Լաոսի գյուղերում շատ-շատ են հանդիպում գոմեշների այս տեսակը։ Դրանք անփոխարինելի են վարուցանքի ժամանակ, մեծ իրեր տեղափոխելիս կամ էլ դաշտը հերկելու համար։ Ի դեպ, այս մեկը հիմա հղի է, շուտով ձագուկ կունենա։ Գիտեք, ես կարող ենք մոտենալ այս կողմ, ես տեղյակ եմ, որ այս կենդանիները բավական այսպես վտանգավոր են և ագրեսիվ, հա, ինչպես վտանգավոր դեպքեր այստեղ տեղի չեն ունեցել։ Այո, նրանք կարող են լինել ագրեսիվ, բայց մեր կացարանում դրանք բոլորը սովոր են մարդու ներկայությանը։ Նրանք ագրեսիվ են բնության մեջ, երբ պետք է իրենք իրենց պաշտպանեն, երբ վայրի բնության մեջ են, երբ իրենք իրենց միակ փրկության հույսն են, իսկ այստեղ ամեն բան այլ է։ Դեռ ձագուկ ժամանակից սովորել են, որ մարդն է նրանց մասին հոգ տանում, կերագրում, խնամում, որ մարդիկ ընկեր են, այլ ոչ թե վտանգ։ Հետևաբար վտանգ հաստատ չկա ու չի էլ կարող լինել։ Այո, վայրի բնության մեջ բացարձակ չարժե նրանց մոտենան։ Երբեք խորուրդ չեմ տա։ Ի դեպ, հիմա պետք է կթեն կենդանուն։ Կուզես խմել թարմ կթացկած։ Ահա, իհարկե, սիրով։ Ահա։ Նախկինում երբեք չես փորձել։ Երբեք։ Հասկացա։ Առաջին անգամ։ Այդ դեպքում նկատի ուներ, որ այն այդքան էլ նման չէ կովի կաթին, այնպես որ այդ տրամադրվածությամբ չխմես։ Դե, աշխարհի համերով ծրագրի շրջանակներում փորձեմ։ Դե հա, ասա ոնց էր, դուր հետ եկավ։ Ես այգեց, որ լինեմ, այդ քանել կատ չեմ սիրում, բայց դե այստեղ մերժել իհարկե չէի կարող, համեղ է շատ, իսկապես համեղ է, ես գիտեմ, որ այս կատից նույնիսկ պաղպաղակ եք, չէ պատրաստում։ Ամեն ինչ պատրաստում ենք, և պաղպաղակ, և պանիրների տարբեր տեսակներ, այդ գործներ են գլուխ բերել։ Մի ժամանակ պանիրը ինձ համար ուղղակի մթերք էր, որ գնում և ուտում ենք, հիմա ինքս եմ պատրաստում, այնքան բան է փոխվել իմ մեջ։ Ես առաջարկում եմ անցնենք այն կողմ և տեսնենք ինչով են այն հատվածում զբաղված այս կենդանիները։ Սա փոխանցեմ ձեզ, ահա, և անցնենք այն կողմ։ Սա զբոսաշրջիկների ամենասիրելի տեսակներից մեկն է, ու միշտ չէ, որ բախտ է վիճակվում, որ տեսնեն, բայց հիմա կարծես, թե դու բախտավոր աստղի տակ ես ծնվել։ Գոմեշների լոգանքի ժամն է, ինչը շատ հետաքրքիր տեսարան է, լուկան է, մեր գոմեշը, ի դեպ նա խառնածին է, մենք նրան երկու տարբեր տեսակի գոմեշների խաչասերելով ենք ստացել, բնության մեջ այն այս կերպ չի հանդիպում, իսկ այս մեկը լանան է, նրա քույրիկն է, ու տեսքից հասկանում ես, չէ, որ ավելի շատ մորն է նման, այն եղբոր պես ակտիվ ու հզոր չէ, բայց շատ կաթնատու է, փոքրիկ է շատ, ընդամենը 1 տարեկան է, նա իր ինչ ընկերական է, տեսնում ես, որ ուզում է շոյես նրան։ Ես ամեն դեպքում Աֆրիկայի նկարահանումներից հետո այսպես շատ զգոն եմ, որպեսզի որևէ խնդիր հանկարծ չառաջանա, հետաքրքիր է, որ այնտեղ թույլ չէին տալիս ուղղակի մեքենայից դուրս գալ, իսկ այստեղ ահա հնարավորություն կա նույնիսկ սիրելու այս կենդանիներին։ Այն կողմի գոմեշները ևս մեր ֆերմաներում են ստեղծվել, ջրային տեսակն են, նրանք շատ են սիրում ջրի մեջ անցկացնել ժամանակը, հատկապես եւ շոգ է, ջուրը նրանց փրկում է։ Ի դեպ, հիմա չկարծես, թե մեզնից են փախչում, նրանք տեսան, որ աշխատակիցները կեր են բերում, շտապում են սնվելու, հիմա կուտեն, հետո էլի կգան ջրի մեջ կնստեն։ Մենք հաճախ նրանց լողացնում ենք այս ընթացքում, այսինքն քանի դեռ նրանք պարկած լոգանք են վայելում, մենք զուգահեռ սանրում ենք նրանց, փորձում դժվար հասանելի մասերը լվանալ, որ կենդանիները միշտ մաքուր լինեն ու վատ հոտեր չարցակեն։ Գիտեք, ես նկատեցի, որ կենդանիները իսկապես շատ-շատ մաքուր են և դա միանգամից նկատելի է։ Մենք ամեն ինչ անում ենք, որ երբեք կեղտո չլինի ֆերման ու կենդանիները։ Երբ նրանք լողացած են ու մաքուր, վստահեցնում է, շատ ավելի բարեհամբույր են ու հանգիստ, այդ կերպ չեն նեղում ամեն ինչից, գաշահոտ չկա, ի վերջո մարդ թե կենդանի, միակ տարբերությունն այն է, որ խոսել չգիտեն։
այստեղ բռնիր ու սեղմիր, նա քեզ շատ շնորհակալ կլինի։ Ի դեպ, սա ընդամենը 23 ամսական է։ Բայց եթե նայես մյուսներին, կտեսնես, որ նույն չափերին են, չնայած այն փաստին, որ այդ մյուսները ընդամենը 1 տարեկան են, պատճառը տեսակների տարբերությունն է։ Այս մեկ այլևս չի մեծանում չափերով, այն գուցե քաշ հավաքի, բայց ավելի շատ հասակ ձեռք չի բերի, իսկ մյուսները, որոնք 1 տարեկան էին, դեռ շատ են խոշորանալու։ Մենք բոլոր ձագերին իրար հետ ենք պահում, քանի որ նրանք մեկը մյուսի համար վտանգ չեն ներկայացնում։ Հանգիստ կարող ես նույն տարածքում լինել, մեզ էլ շատ հարմար է նրանց մասին հոգ տանել, երբ նրանք նույն վայրում են։ Կացարանի տարածքը ահռելի է, մեկը մյուսի մոտ գնելը բավական ժամանակ է խլում։ Ահա, վերջ, վերջացավ, էլ չկա։ Շնորհակալ եմ ձեզ, րոպեները անխոս շատ հետաքրքիր են և վերջում ուզում եմ ձեզ նվիրել լավագույն հայկական գինին, տակառը, որը այսօր երեկոյան կարող եք վայելել։ Շատ շնորհակալ եմ, կպատմեմ ձեր այցի մասին ու կվայելենք հայկական այս գինին։ Գիտեք, որն է Վիետնամի ամենահայտնի տրանսպորտի միջոցը։ Մտածում եք ավտոբուսը, մեքենան, մետրոն, ոչ, այն անվանվում է Սիկ Լոու։ Ողջույն։ Բարև։ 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 Բարով եկար։ Որոշել եմ այսօր Վիետնամում շրջել հարայի տրանսպորտի միջոցով, որով շատ հաճախ շրջում են այստեղ զբոսաշրջիկները։ Մի քանի րոպե, համաձայնեք, վայելեմ բումբեստը, էներգիա հավաքեմ ու կարող ենք գնալ։ Գնացինք, հա, շրջիկին, օրինակ ես, հա, այս պահին, շատ հաճելի է այստեղ շրջել, որովհետև նախ տեսեք ինչ տեսարան է բացվում, գետը, նավակները, նման գեղեցկություն ու ես կարող եմ այս ամենը վայելել այստեղ Վիետնամում։ Գնացինք։ Միայն տես, թե ինչ գեղեցկություն է, եթե կուզես ավելի մոտ գնամ գետին, որ այս գեղեցկությունով հիանաս ու այն քեզ ներդաշնակություն պարգևի։ Օրվա ընթացքում քանի ժամ ես աշխատում։ Օրը գիտի, միջին ու 8 ժամ եմ աշխատում, բայց տուրիստական սեզոնին ես ավելի շատ եմ մնում աշխատավայրում, քանի որ զբոսաշրջիկները մինչև շատ ուշ գիշեր գալիս են ու ցանկանում են Սիթ Լոույով շրջել գետի ափին։ Որքան շատ եմ մնում, այնքան շատ այցելուներ եմ ունենում, իսկ որքան շատ է այցելուն, այնքան մեծ գումարներ եմ վաստակում։ Տուն գնամ, ի՞նչ անեմ, լավ է, որ աշխատում եմ, ես սիրում եմ աշխատել, երբ է լինի, տուն կհասնեմ։ Իսկ ինքդ ապրում ես այս քաղաքում։ Այո, ապրում եմ այստեղ, տունս հեռու է կենտրոնից, բայց գնում գալիս եմ։ Սա իմ սեփական ռիկշան է, ես դրանով եմ գնում գալիս աշխատանքի, շատ եմ սիրում այս աշխատանքը, ամեն անգամ նոր մարդկանց հետ եմ շփվում, նոր իրողություններ բացահայտում, սիրում եմ, երբ հյուրերը զբոսաշրջիկներ են լինում, ես այնքան բան եմ աշխարհի մասին իմանում նրանցից։ Գիտես, այդ դու օրվա ընթացքում բոլորին այսպիսի հաճույք ես պարգևում, հա, մարդիկ ուղղակի հանգստանում են, իսկ դու անվերջ աշխատում ես, ես այս պահին ցանկանում եմ, որպեսզի մենք տեղերով փոխանակվենք, ես գամ այդտեղ, դու գաս այստեղ, համաձայն ես։ Շատ լավ։ Ահա, դե, կանգ ենք առնում, ահա, ստոպ, ահա, բերերով փոխվում ենք, և այսպես, ես շատ բարի եմ, դու արի այստեղ։ Եթե ուզում ես այսպես անենք։ Այս վճարելու ես, անվճար ոչինչ չի լինում, մնում է ես իհարկե կարողանամ քեզ տեղափոխել մի վայրից մյուսը, այ այսպես, ահա, ահա, վերջ, գնացինք, դե իմա պատմիր մի փոքր, ինչպիսի զգացողություններ ես ապրում, լավ է այսպես, հմ, մեջքը հենվիր, վայլիր, ահա, հանգստացիր, Վարդան Սարգսյանը էստեղ է, ոչ մի խնդիր չկա, իդեմ այդքան էլ բարդ չի, որ անկեղծ լինեմ, նույնիսկ կարելի է մի քանի ժամ վարել, ես շատ ավելի բարդ էի աշխատանքը պատկերացնում, այնպես որ հրաշալի առիթա լավ գումար աշխատելու, հուսով եմ իմ վարելուց հետո ես ու դու այս գետում չենք հայտնվի։
Հենց հոգնես ասա, այնքան անհարմար եմ զգում ինձ, ախր դու հյուր ես, չէ։ Հը, ո՞նց է ստացվում։ Ամեն ինչ շատ լավ է, բայց ուզում եմ հասկանալ, ինչպես է պետք կանգնացնել։ Ինչպես է պետք կանգնացնել։ Ինչպես է պետք կանգնացնել։ Ահա, Դե քաշիր բռնակը։ Որտեղ։ Այն հետևում է, քաշիր կկանգնի։ Գոհես, լավ ես։ Շատ լավ էր, ապրես, հրաշալի է։ Վարդան Սարգսյան այսօր Վիետնամում քեզ շրջում ու ծանոթացնում էր քաղաքի գեղեցիկ վայրերից մեկի հետ։ Հիմա ուզում եմ քեզ նվիրել լավագույն հայկական գինին, Արմենիան, դե պատկերացրու։ Այսօր դու զգացիր քեզ ինչպես զբոսաշրջիկ, շրջեցիր ինձ հետ միասին, ցույց տվեցի քեզ քաղաքի ամենագեղեցիկ վայրը ու վերջում էլ նվեր։ Ամեն օր արի, կամ գոնե բոլորը քեզ պես լինեն։ Այո, ես համաձայն եմ, թող ինձ նման զբոսաշրջիկներ յուրաքանչյուր օր քեզ հանդիպեն։ Սա էլ Արմենիա սպիտակ անապակ գինին, վայելիր այսօր, անուշ լինի։ Շնորհակալ եմ շատ, կվայելեմ։ Սիրելի հեռուստադիտողներ, Վիետնամում միշտ շատ հաճելի է գտնվել, մարդիկ բարի են և որևէ խնդիր երբևիցե չի առաջանում, այնպես որ իմ նկարանումները դեռևս այս երկրում շարունակվում են։ Սիրելի հեռուստադիտողներ, ես այս ռեստորանում արդեն ընտրեցի ինչ կերակուր եմ համտեսելու և տեղի աշխատակիցները ինձ հնարավորություն տվեցին նկարահանելու պատրաստման պրոցեսը, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Իդեպ գեղեցիկ շատ ռեստորանում եմ գտնվում, տեսեք շուրջ բոլորը գեղեցիկ է, կարծես բնության գրկում լինես, ու ասացեք մեր հեռուստադիտողներին ինչ ենք այսօր պատրաստելու։ Բարև ձեզ, քանի որ դուք մեր հյուրն եք, ով փորձել է աշխարհի տարբեր խոհանոցներ ու վայելել այդ հաճույքը, որոշեցի ձեզ համար պատրաստել մի բան, որը կտարբերվի այն ամենից, ինչ-մինչ օրս փորձել եք։ Այո, նշենք ինչ է մեզ հարկավոր այդ կերակուրը պատրաստելու համար այս կողմում։ Հիմա նշեմ, նախ ունենք թանապուր, որը նախապես պատրաստել ենք։ Այս կողմում լավշայի, կաղամբի ու գազարի խառնուրդն է։ Այն համեմված է մի շարք համեմունքներով ու կանաչիով։ Մսի կտորներ ունենք, տապակած և իհարկե բուսայող։ Եվ իհարկե պղպեղ, լավագույն ու որակյալը ինձ հետ այստեղ Վիետնամում Royal Armenia-ի սև պղպեղն է։ Սկսենք պատրաստել։ Այո, սկսենք։ Մի րոպե թանապուրն ունենք, հիմա տապակի տակ միացնենք ու բուսայուղը լցնենք, որ տաքանա։ Ահա։ Մինչև բուսայուղը տաքանում է, ես առանձնացնեմ այն բաղադրիչները, որը տապակելու ենք։ Իդեպ շատ լավ ժամի եմ եկել այս ռեստորան, որովհետև երեկոյան ժամերին շատ-շատ են զբոսաշրջիկները, տեղացիները, իսկ այս պահին հանգիստ է և հնարավորություն առանց որևէ խոչընդոտի նկարանել այս պրոցեսը։ Ուրեմն լապշայ ու բանջարեղենի խառնուրդից վերցնենք մի փոքր, հետո լցնենք միսը, որը խմորով է եփված ու կարծես թե մնում է, որ այս թանապուրային թանձրուկը արդեն լցնեմ տապակի մեջ։ Փոքր ևս ավելացնենք։ Մի քանի վայրկյան թողում ենք, որ մածուցիկությունն անցնի ու մնացած բաղադրիչները լցնում ենք հենց դրա մեջ, այնպես որ մի լավ պարորվի ամեն կողմից։ Կասեք, ռեստորանը ձերն է, թե դուք միայն աշխատում եք այստեղ։ Ռեստորանը մերն է, ու ես էլ աշխատում եմ այստեղ որպես գլխավոր խոհարար, որովհետև եթե մի գործ ուզում ես գլուխ բերել և ուզում ես, որ այն ստացվի հենց այն կերպ, ոնց պլանավորում ես, պետք է ամենապատասխանատու գործը հենց դու անես։ Վաղուց հիմնադրել ենք այն, թեև սկզբում շատ փոքրիկ էր, բայց կարողացանք մի քանի տարիների ընթացքում ընդլայնվել ու հիմա գոհ ենք գործից։ Խոսքով ընկանք, չմոռանանք մեր ուտեստի մասին։ Տես այն բլիթի պես մի բան է դարձել, քանի որ թանապուրի մեջ նաև ալյուր կա։ Հիմա պտեսնեմ այսպես,
որ նրբաբլիթի կամ օմլետի պես փաթաթենք։ Իսկ բաղադրիչները կարելի է փոփոխել, չէ՞, ծովամթերքով, այլ որևէ մսով պատրաստել։ Իհարկե, բաղադրիչների հարցում լրիվ ազատ եք։ Կարող եք միջուկի համար օգտագործել այն ամենը, ինչ սիրում եք։ Սա համեղ է ու արագ է պատրաստվում։ Մեր ամենասիրելի ուտեստն է ու միշտ հյուրերի համար պատրաստում ենք։ Ահա, սիրելի հեռուստադիտողներ, շատ արագ իդե պատրաստվող կերակուր այստեղ Վիետնամում։ Եվս մեկը պատրաստենք, չէ՞։ Եկեք ես փորձեմ։ Փորձեմ տեսնեմ ինձ մոտ կստացվի թե ոչ։ Այո, իհարկե, փորձիր դու։ Հաստատ կստացվի, այստեղ բան չկա անելու։ Մի փոքր եւս ավելացնենք։ Այսպես։ Մինչև դու բլիթ հանես, ես կառանձնացնեմ մյուս բաղադրիչները։ Սա վերցրու, լցրու։ Շատ հեշտ է, հիշեցի իհարկե ամեն բան, ինչ պետք է հերթականությամբ անել։ Ահա։ Իսկ որպեսզի իմ պատրաստածը լինի էլ ավելի համեղ, մենք պետք է ավելացնենք իհարկե Royal Armenia-ի սև որակյալ պղպեղը, հատիկավորը, որը մենք իհարկե կաղանք հատուկ սարքի միջոցով։ Հիմա կտեսնեք, որ իմ պատրաստածը 10-15 անգամ էլ ավելի համեղ է լինելու։ Շատ լավ բույն ունի սև պղպեղը։ Կափարիչով փակիր։ Այո, փակիր։ Զբոսաշրջիկները, որոնք այցելում են ձեր ռեստորան, սիրում են եվրոպական կերակուրներ, թե հենց պարտադիր վիետնամական։ Ամեն ինչ էլ սիրում եմ ու պատվիրում։ Մեր մենյուի գրեթե բոլոր ուտեստները տեղական ազգային խոհանոցից են, բայց ինչպես աշխարհի բոլոր ռեստորաններում, մենք ևս ունենք եվրոպական ուտելիքներ, բոլոր նրանց համար, ովքեր չեն ցանկանում ազգայինը համտեսել։ Ահա։ Փորձենք, տեսնենք, միգուցե արդեն պատրաստ է։ Մի հատ նայենք, չկպչի տակից։ Կարող ենք շրջել արդեն։ Ահա։ Ես ինձ կստացի, ահա, մի բոգրը, ահա, ահա, վերջ։ Այ այսպես, ապրես։ Ահա այսպես, մի քանի վարդյան եվս և արդեն այն տեղափոխենք այս կողմ։ Ահա, կարող եմ չէ աշխատել խոհանոցում։ Ահա, այսքանը սիրելի հեռուստադիտողներ, բավական հեշտ բաղադրատոմս, այնպես որ եթե ցանկանում եք, կարող եք նաև տանը ինքներդ պատրաստել ու ստեղծել վիետնամական տրամադրություն ձեր ընտանիքի համար։ Շնորհակալ եմ շատ, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես շտապեմ իհարկե այս ամենը համտեսելու։ Այս պահին Լաոսում եմ, իսկ վաղը արդեն Վիետնամում և այսպես շրջագայում եմ ու նկարահանում։ Իդեպ վաղվա համար արդեն ամրագրել եմ ավիատոմսեր և վճարում է իհարկե առցանց կատարել American Express Gold Card-ի միջոցով, ինչը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ։ Չմոռանաք, որ տեղում, թե առցանց, միմիայն վճարումը հարկավոր է կատարել հենց այս քարտի միջոցով։ Ինչու՞, մանրամասների համար կարող եք զանգարել Ակբաբանկ և դուք ևս ծանոթանաք այն բոլոր առավելություններին, որոնք ձեզ է նվիրում American Express Gold Card-ը։ Ես պատրաստ եմ իհարկե հենց հիմա համտեսելու այս ամենը և ցույց տալու ձեզ ինչպես է պետք ճիշտ ուտել։ Առաջինը, ահա այսպես, այը, ահա, ավելացնում ենք այն ինչ պատրաստեցինք, այը այսպես և անպայման պետք է այն ուտել ձկան սոուսով։ Իհարկե շատ համեղ է, որովհետև բոլոր բաղադրիչները մեզ ծանոթ են և իհարկե համը ինձ շատ դուր է գալիս։ Այսպիսին է օրս այստեղ Վիետնամում։ Այսօր այսքանը սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք ձեզ հետ անպայման կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց Armenia TV-ի եթերում։
չմոռանաք ինձ գրել ձեր նամակները իմ Facebook-յան, YouTube-յան, TikTok-յան եւ Instagram-յան էջերում առայժմ։Հաջորդ ծրագրում չափազանց հագեցած օր եմ ունենալու։ Շուկայում սև հավքիտ ու դեղին ձմերուկ կբացահայտեմ։ Հետո էլ լինելու եմ վիետնամական քարի գործարանում ու պատմելու եմ ձեզ քար ստանալու հմտությունների մասին։ Դրանից հետո դրախտային մի կղզում կճաշակեմ իսկական օծով թորածողի ու աշխարի համեղագույն քաղցրավենիկներից մեկը, որը հենց այստեղ էլ պատրաստում են։ Վայելելու եմ ազգային երգը ու երաժշտությունը, իսկ վերջում էլ կհասնեմ փողոցի մեջտեղում ավանդական վիետնամական ապուր պատրաստել։ Բաց չթողնեք, լինելու է շատ հետաքրքիր։